Սիրելի եղբայրներ եւ քույրեր, խորելով Աստծո խոսքի մասին, այսօր խոսելու ենք Աստծո խոսքի մաքրության մասին։ Սաղմոս 119-140 համարի մեջ մենք կարդում ենք. «Քո խոսքը խիստ մաքուր է, դրա համար քո ծառան սիրում է այն»։ Աստված ինքն իրանով ճշմարտություն է, Աստված սուրբ է, Աստված ուղիղ է, Աստված շիտակ է, Աստված արդար է։ Եվ ուրեմն իր խոսքը մաքուր է, իր խոսքը ուղիղ է։ Աստծո խոսքը, ինչպես արդեն նախորդ օրերին ասացինք, լուսավորում է մեր ճամփան։ Աստծո խոսքը փոխում է մեր մտքերը, Աստծո խոսքը փոխում է մեր կյանքը։ Քո խոսքը խիստ մաքուր է, Աստծո խոսքը նաև գործում է մեր մեջ և տանում է մեզ դեպի սուրբ ճանապարհ։ Աստծո խոսքը մաքրում է, ինքը լինելով մաքուր ջուրի պես, զուլալ ջուրի պես, մաքրում է մեր մտքերը, մաքրում է մեր խոսքերը, մեզի վերստին ծնունդ է պարգևում։ Այն հրաշալի և սուրբ կաթն է, Աստծո խոսքը, որը մենք ընդունում ենք և որով մենք նոր մարդ ենք դառնում։ Աստծո խոսքը խիստ մաքուր է, ոչ թե ուղակի մաքուր է, խիստ մաքուր է, դրա համար քո ծառան սիրում է այն։ Սիրիր խոսքը, կարդա խոսքը, այդ խոսքը այնքան մաքուր է, որ շուտով մաքրելու է քո շորթերը, քո մտածումը, քո խոսքերը, քո ամբողջ կյանքը։ Սաղմոս 12-րդ Սաղմոսի մեջ 6-րդ համարի մեջ գրված է. «Տիրոջ խոսքերը մաքուր խոսքեր են, ինչպես երկրի հնոցում թրծված արծաթ 7 անգամ ստված»։ Փառավոր Տերը իր սուրբ և մաքուր խոսքի համար։ Ամեն։